Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյան այսօր կգտնվի Վաշինգտոն։ Անվտանգության խորհրդի հաղորդակցության համաձայն Միացյալ Նահանգներու մայրաքաղաք IT շրջանակներու մեջ Գրիգորյանն պիտի ունենա շարք աշխատանքային հանդիպումներ, այլ մանրամասներ չեն հաղորդվիր։ Արցախի Հանրապետության արտաքին գործոստնախարար Դավիթ Բաբայան հանդիպած է Ամերիկայի կոնգրեսական Էդամ Շիֆի հետ, կդերեկացնե Արցախի արտաքին գործոստնախարարության դարձած հաղորդակցությունը։ Քննարկված են Արցախի ներքին եւ արտաքին քաղաքականության Ադրբեջան-Ղարաբաղ հակամարտության ղեկավարման դարձաշրջանային զարգացումներուն առնչվող հարցեր։ Արցախի արտաքին գործոստնախարար երախտագիտություն հայտնած է Էդամ Շիֆին հայ ժողովրդին հանդեպ ունեցած բարեկամական վերաբերմունքին, ինչպես նաեւ Արցախին մշտապես սադարելու համար եւ ընդգծած, որ Արցախի մեջ բարձր կգնա Դեն կոնգրեսական Շիֆի եւ անոր գործընկերներուն անցնվեր պայքարը հանուն արցախահայության օրինական իրավունքներու պաշտպանության։ Տեղական ինքնագարավարման մարմիններու համամասնական ընդրագարկով հերթական ընդրություններ տեղի ունեցան Արագածոտնի, Քեարկունի, Գլորի, Կոդայք, Շիրակ, Սյունիք, Վայոցոր եւ Դավուշ մարզերու 17 համայնքներու մեջ։ Իսկ Արագածոտնի մարզի Ալակյաս համայնքի մեջ տեղի ունեցան մեծամասնական ընդրագարկով հերթական ընդրություններ։ Ժամը 20-ին փակված են Հանրապետության 8 համայնքներու 314 ընդրադեղամասերը։ Կետրոնական ընդրական հանձնաժողովի հրապարակած տվյալներով ընդրություններուն մասնակցած է քվեարկության իրավունք ունեցողներու 50.4% կամ 119,469 անց։ Ադրբեջանի վերջին լայնածավալ հարձակումին հետևանքով 7600 անց հարգացրված լքած է իր տունը, թիրախավորված են քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Դժոխ բնակավայրերում մեջ աշխատանքները կշարունակվին, վնասները ամբողջությամբ դեռ չեն գնահատված։ Հայաստանի գարավարությունը դեսանյութը հրապարակեց այդ մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան Թվիտերի մեջ գրառումով հայտնած է, որ Ադրբեջանի նախագահին ուղված իր հարցին դրական արձագանք չկա։ Հայաստանի ռեգավար հիշեցուց, որ մագի մեջ իր ելույթին բարձ հարց հնչեցուց, արդյոք Ադրբեջանը ճանչնա Հայաստանի տարածքային ամբողջականություն իր միջազգային օրենջակցված սահմաններով։ Եթե այո, մենք կրնանք շարունակել խաղաղության պայմանագիրը, ցավոք սրտի դրական արձագանք չկա։ Հարցն այն է, թե ինչու, գրած է վարչապետ Փաշինյան։ Հուշեմ, որ մագի գլխավոր վեհաժողովին վարչապետ Փաշինյան իր ելույթին մեջ հիմնական խոսեցավ Ադրբեջանի հարաբերություններն բնդելով, որ Բաքուն մտածիր է Հայաստանին նորանոր տարածքներ գրավել։ Ես պաշտոնական եւ հրաբարագային հարց կուղեմ Ադրբեջանի նախագահին։ Կարող ես ցույց տալ Հայաստանի այն քարտեզը, որը պատրաստ ես ճանչնալ որպես Հայաստանի Հանրապետություն։ Ինչու սա գահարցնեմ, որովհետեւ գրնաբարձվիլ, որ ըստ Ադրբեջանի պաշտոնական դեսանգյունին Հայաստանի միայն գեսը կամ ատկեալ քիչն է Հայաստանի Հանրապետություն։ Հայդարարեց վարչապետը։ Հայաստանի արտաքին գործոստնախարար Նյու-Յորքի մեջ հանդիպում ունեցած է Իրանի արտաքին գործոստնախարարին հետ։ Իրան անթույլատրելի գամարի դարաձաշրջանի մեջ սահմաններու եւ աշխարհակաղակագամության որևէ փոփոխություն։ Հանդիպման Իրանի կողմից իր գորոշումը ներկայացուցած է այդ երկրի արտաքին քաղաքական գերադեսչության ղեկավար Հուսեյն Ամիր Աբդուլլահյան։ Արտաքին գործոստնախարարն են հայտնեն, որ անդրադառնալով Ադրբեջանի արաբելաբաշտական քաղաքականության նկատմամբ միջազգային հանրության կողմեն հասցեական եւ համարժեք արձագանքի նշանակության Արարատ Միրզոյան կարևոր նկատեց Իրանի կողմի սկսպունքային թիրկորոշումը ստեղծված իրավիճակի եւ ադրոհանքուցալուծման առնչությամբ, ըստ արտաքին գործոստնախարարության հաղորդակցության մեջ։ Պաշտոնական Տեհրան բազմիցս հայ-ադրբեջան հագամարտության բառունագի մեջ ընդգծեց տարածաշրջանի մեջ սահմաններու փոփոխության անթույլատրելիությունը։ Իրանի նախագահը Հայաստանի վարչապետին հետ հանդիպման շեշտեց, որ Իսլամական Հանրապետությունը պատրաստ է աջակցելու տարածաշրջանի մեջ խաղաղության հաստատման, հավելելով, որ Հայաստանի անվտանգության հարցը կարևոր է Իրանի համար։ Նյու-Յորքի մեջ հանդիպում ունեցած են Հայաստանի եւ Սուրյու արտաքին գործոստնախարարները Արարատ Միրզոյան եւ Ֆեյսալ Ալ-Միքդադ անդրադարձած են դարաշրջանային անվտանգության եւ գայունության հարցերում, շեշտելով խնդիրները խաղաղ բանակցություններով եւ երկխոսության միջոցով ղարկավորելու անհրաժեշտությունը։ Նախարար Միրզոյան ներկայացուցած է Ադրբեջանի կողմեն Հայաստանի ինքնիշխանության եւ դարածքային ամբողջականության դեմ ձավալված հարցագումի հետևանքով ստեղծված իրավիճակը կարևոր նկատելով միջազգային հանրության կողմեն կորձուն գայելելու եւ համապատասխան միջոցներով հարցագողը զսպելու, ինչպես նաև դարաձաշրջանին մեջ գայունություն եւ անվտանգություն հաստատելու կարեւորությունը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերադեսչության ղեկավարը անդրադարձած է նաև Հայաստան-Թուրքիա հարաբերությունների ղեկավարման գործընթացին։ Ղազախստանի մեջ 26 սեպտեմբերին հոկտեմբեր 8-ը տեղի պիտի ունենան հավաքական անվտանգության պայմանագիր գազմագերբության արագ արձագանքման հավաքական ուժերու զորավարժությունները, կդեղեկացնե Ղազախստանի պաշտպանության նախարարության մամուլո ծառայությունը։ Հապկի գազբին մեջ են Ռուսաստանը, Հայաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Ղրղզստանը եւ Տաջիկստանը։
Վերին Լարսի անցագետին վերջին օրերուն 2022 թվականի համար շատ հերթեր են վրացական լրատվամիջոցները գայտնեն, որ անցագետը կերտ ձանրաբերնված է։ Այս մասին կվգայեն նաև Ռուսաստանի Դաշնային Մաքսային Ձեռայության բաց տվյալները։ Ռուսաստանի Դաշնության մեջ սեպտեմբեր 21-ին հայտարարված մասնագի զորահավաքի պատճառով սահմանի ռուսական կողմը մեքենաներու հսկայական հերթի խցանման երկարությունը գրեթե 15 կիլոմետր է։ Նշենք, որ ռուս վրացական անցագետով, ինչպես նաև օտային ճանապարհով մեծացիվ ռուսաստանի քաղաքացիներ ժամանած են նաև Հայաստան, խցանումներ են նաև Ղազախստանի և Մոնգոլիայի հետ սահմանային անցագետերուն վրա։ 26 սեպտեմբեր 1869-ին ծնած է հայ ազգային դասական երաժշտության հիմնադիրը, բանահավաք, խմբավար, երգիչ և մանգավարժ Կոմիդաս Վարդապետ։ Կոմիդասի ստեղծագործությունները բացահայտեցին նախորդ դարերում էր անձայրաձիր ազգային երաժշտությունը, որքան էլ երգահան երաժիշտները դարբերը լան իրենց անհատական նկարակիրով և ոճական ուղղվածությամբ, ծիմելով Կոմիդասին, անոնք մշտապես կենսադու գեղարվեստական գաղափարներու անսպար աղբյուր կհայտնաբերեն Կոմիդաս Վարդապետի ստեղծագործություններու մեջ։ Սեզի հետ էր Անի Զեյթունցյանը։